3W AD Kids Food Kit-ը Երևանական A&D Food ընկերությունը ներկայացնում է հայկական բնաշխարհի բերքն ու բարիքը Եվրոպայում մեծածախ և մահրացախ գներով 3W AD Kids Food Kit-ը Բարև ձեզ, ռոբոտները կոչված են մեր կյանքը առավել հարմար դարձնել, իսկ այս մեր հաղորդման հերոսը նպատակ ունի ռոբոտներին ավելի հարմար դարձնել։ Ամերիկյան Evolution Robotics ընկերության հիմնադիր Paolo Pirgianiani հյուրն ենք։ Paolo Pirgianian, Evolution Robotics ամերիկյան ընկերության հիմնադիր և տնօրեն, Էլեկտրոնիկայի միջազգային ինստիտուտի ռոբոտոտեխնիկայի ամերիկյան խորհրդի նախագահն է։ RoboNexus ռոբոտոտեխնիկական միջազգային ցուցահանդեսի խորհրդի անդամ է։ Զբաղվել է տիեզերական հետազոտություններով, հեղինակավոր մի քանի մասնագիտական մրցանակների է արժանացել, այդ թվում Technical Leadership Award-ի, որը շնորհում է ԱՄՆ ազգային տիեզերական գործակալությունը։ Աշխատել է NASA-ի ռեակտիվ շարժման լաբորատորիայում։ Գաղտնի մշակումներ է ստեղծել ամերիկյան ռազմաարդյունաբերական համալիրի համար։ Դասավանդում է Հարավային Կալիֆոռնիայի համալսարանի ինֆորմատիկայի ամբիոնում։ Դանիայի Aalborg-ի համալսարանի պրոֆեսոր է։ Paolo, որտեղացի եք դուք։ Եվ Պարսկաստանում ծնված եւ Դանիայում մեծացած։ Ձեր նախնիները ինչով են զբաղվում։ Պապես ինժեներ էր եւ Պարսկաստանի օիլի արտադրության գործարանում էր աշխատում, նավթի, telecommunication-ի մասի մեծն էր։ Այսինքն ձեր ընտանիքում ինժեներ են եղել տղամարդիկ։ Պապես ինժեներ է, այո, եղբայրս էլ նույնպես։ Իսկ դուք կրթություն ստացաք նախնական կրթությունը Թեհրանում, այնուհետ արդեն Եվրոպայում։ Ես փոքր ժամանակվանից Եվրոպայում եղել, հետո Դանիայում համալսարան գնացի եւ ռոբոտիկսի մասնագիտության մեջ եմ PhD ստացել։ Ամերիկայում տեղափոխվեցիք։ Մոտարապես 10 տարի առաջ։ Ինքնուրույն մշակումները սկսել եք դեռ Եվրոպայում, թե այստեղ արդեն հիմքը դրեցիք այն ամենի, ինչ այժմ տեսնում ենք։ Այս ընկերության հիմքը Ամերիկայում ենք դրել, մոտարապես 10 տարի առաջ։ Paolo Pirgianiani ստեղծած Evolution Robotics ընկերությունը զբաղվում է ռոբոտոտեխնիկայի ոլորտում առաջադեմ գիտական տեխնոլոգիաների մշակումով եւ դրանց կյանքի կոչելով։ Բացի Կալիֆոռնիայի Գլենդել քաղաքում գտնվող գլխադասային գրասենյակից, տարածաշրջանային կենտրոններ ունի նաեւ Դյուսելդորֆում եւ Տոկիոյում։ Evolution Robotics-ը այսօր առաջատար դիրքեր է զբաղեցնում կենցաղում օգտագործվող ռոբոտների զարգացող շուկայում։ Ընկերության կողմից ստեղծվող մտավոր արտադրանքի հիմքում ընկած է վիզուալ կողմնորոշվելու եւ ինքնուրույն նավիգացիայի ունակությունը, որը ներդրվում է բոլորիս քաջ ծանոթ սարքավորումների մեջ։ Շնորհիվ դրան Evolution Robotics-ի արտադրանքը պահանջված է աշխարհի տարբեր երկրներում գործող ավելի քան 65 կազմակերպությունների կողմից։ Ընկերության մշակումներից օգտվում են այդպիսի հեղինակավոր գիտական հաստատություններ, ինչպիսիք են Կալիֆոռնիայի տեխնոլոգիական ինստիտուտը, Carnegie Mellon կենտրոնը, Տոկիոյի եւ Հոնկոնգի համալսարանները։ Evolution Robotics-ը սերտորեն համագործակցում է Sony-ի հետ։ Ճապոնական այդ կորպորացիան օգտագործել է Pirgianiani թիմի մշակումները հայտնի Aibo ռոբոտ շնիկը ստեղծելիս։ Այժմ քննարկման փուլում են գիտական նորագույն մշակումները պատենտավորելու վերաբերյալ ընկերության կողմից ներկայացված մոտ 2 տասնյակ հայտերը։ Ես որ նոր եկամ Ամերիկա առաջ համալսարանում կաշխատեի եւ հետո աշխատեցի NASA-ում, որ Մարսի ռոբոտների վրա կաշխատեի։ Տիեզերական գործակալությունում Ամերիկայի։ Այո, այո։ Ինչով եք զբաղվում այնտեղ։ Հետազոտող։ Իսկ կոնկրետ թե դա գաղտնիք է։ Գաղտնիք չէ, ոչ, ես աշխատում էի այդ ռոբոտների վրա, որ Մարս գնային տարբեր պրոգրամների համար։ Եվ կոնկրետ հենց անհատական ինչ-որ մշակում ունեք, որը օգտագործվում է այժմ տիեզերագնացության մեջ։ Ես շատ աշխատում եմ ռոբոտներ, որ ապագայում գնալու են Մարսում եւ իրար հետ պիտի համագործեն եւ սարքեն շենքեր, բաներ, որ մարդիկ ապագայում ուզում են գնան Մարսում ապրել։ Դուք հիմա հեքիաթ եք պատմում, թե լուրջ բան է։ Չէ, էսի շատ 30-40 տարվա ծրագիր է, որ ես սկսեի իմ տավրա աշխատել այն ժամանակ, որ
նասակ աշխատեին։ Այսինքն պետությունը հովանավորում էր այդպիսի լայնամասշտաբ ծրագիր Ամերիկայում։ Այո, որտեվ գիտենք, որ ապագայում երկրագնդի ռեսուրսները քիչանալու է եւ պետք է ուրիշ տեղ գնանք։ Հենց տենցի, որ Կոլումբոսը Ամերիկան ճարեց, մենք էլ հիմա պետք է տեղ ճարենք, որ գնանք ապագայում, որ կարողանանք բնակվենք այնտեղ։ Լավ, այդ դեպքում այդպիսի գլոբալից համաշխարհայինից տեղափոխվենք ավելի լոկալ, մեկ բնակարանի մեջ։ Ահա այս սարքը, որը բնակարանում շատ օգտակար բան է, ձեր ստեղծածն է, երբ առաջացավ դրա ստեղծելու գաղափարը եւ ինչպես։ Մենք առաջ սկսեցինք գործենք, աշխատենք տեխնոլոգիի վրա, որ ռոբոտներին կարողանանք ավելի խելք տանք, որ ավելի խելացի ռոբոտներ են, որ կարողանան տարբեր գործեր անեն մեր համար։ Եվ տեխնոլոգիաները, որ մենք աշխատում ենք վրան, մեկ հատը computer vision է, որ ելնում է էլեկտրիկական աշկ, ասենք, որ կարողան նկարը հասկանա ինչից է կազմվել, եւ այդ ինֆորմացիան կարողանա օգտվի տարբեր գործերի համար։ Առաջի product-ը, որ մենք հիմա անցած տարի բերանք ամերիկական մարքեթի մեջ, այս Mint-ն է։ Ինչ է իրենից ներկայացնում, սա ինչ սարք է։ Սա կետին մաքրելու համար է, որտեղ փոշեկուլ արևելահայերը կասեն։ Փոշեկուլ։ Արևմտահայերը կասեն կայից ավել, հա։ Մենք ասում ենք Hoover, պարսկահայերը։ Բայց էսի այո, դա համար է, որ կետինները մաքրի, մանավանդ Ամերիկայի նման երկիրում, որ մարդիկ շատ են աշխատում եւ ժամանակ չունեն իրանց ընտանիքի հետ ժամ անցկացնեն, այս գործերը մեր գործերը, որ ավելի լավ է թողնենք ռոբոտներ անեն, որ մենք ավելի շատ ժամ ունենանք մեր երեխեքի հետ ժամ անցկացնենք։ Mint կոչվող ռոբոտ փոշեկուլը նախատեսված է բնակելի եւ արդյունաբերական տարածքների, ինչպես չոր, այդպես էլ եւ խոնավ մաքրման համար։ Այդ սարքի մեջ ներդրված է կողմնորոշվելու համակարգը, որի շնորհիվ այն երբեք երկրորդ անգամ չի մաքրում արդեն մաքրած տեղը եւ չի կորցնում դեռ չմաքրած հատվածները։ Ուղին ռոբոտը ինքնուրույն է որոշում, հաշվի առնելով սենյակի չափսերը, կահույքի դասավորվածությունը եւ ճանապարհին եղած այլ արգելքները։ Արհեստական աչքը թույլ է տալիս փոշեկուլին շրջանցել աթոռների եւ սեղանների ոտքերը։ Աշխատանքը ավարտելուց հետո ռոբոտը վերադառնում է իր բունը եւ իրեն էլեկտրական սնուցման աղբյուրին է միացնում մարդկոցները լիցքավորելու համար։ Նմանատիպ սարքավորումների շարքում Mint-ը տարբերվում է առավել էֆեկտիվությամբ եւ բավական ցածր գնով։ Ամերիկյան շուկայում այն ընդամենը $130 արժե։ Իդեպ սենյակ մաքրելուց բացի ռոբոտ փոշեկուլները կարող են նաեւ պարել։ Պարզաբանեք, ինչպես է գործում այս սարքը։ Այսի շատ հեշտ է գործածնել իրան։ Հիմա ռոբոտներ կա, որ արտադրվում է, այդ ռոբոտները չգիտեն, որ մասը տունի մաքրեն, որ մասը չեն մաքրել։ Այս Mint-ը ավելի խելացի է։ Եվ կօգտվե այս տեխնոլոգիան, որ մենք կոչենք North Star, որ GPS-ի նման կաշխատի։ Եվ այս որ տեսնում եք, էսի մետեղ մարդ վրա տնում է եւ լույս կգցե արաստաղի վրա, ինֆրարեդ լույսը, այսինքն մարդ չի կարող տեսնի, բայց ռոբոտը տեսնում է։ Եվ ռոբոտը այս քառակուսի տակ աշկ ունի, այդ լույսերին կնայե եւ GPS-ի տեխնիկի նման կորոշե իր position-ը, իր տեղը, մաքրելու ժամանակ քարտեզ կսարքե տունի մեջ եւ լրիվ սենյակը որ մաքրա, վերջն էլ կեթա շուրջը, ամեն ինչի շուրջը կմաքրի եւ կկա նույն տեղ որ դուք սկսել եք կայնի եւ իրան կհաշկացնի։ Իսկ եթե աստիճան կա սենյակում, հնարավոր է ընկնի աստիճանից։ Չէ, ինքը կարողանում է տեսնել աստիճանները, օրինակի համար այստեղ սեղանի վրա կարող ենք անենք, որ տեսեք հասավ այն սեղանի վերջը։ Հոպ։ Ինքը խելք ունի այդքան որ չընկնի։ Դե հայ ստեղծած է, կունենա այդ։ Այո։ Էլ ինչ սարքավորումներ կան, որ ձեր ղեկավարած ընկերությունն է ստեղծել։ Ռոբոտներ ունենք, լողարանը կմաքրեն, ռոբոտներ ունենք, որ բակի խոտը կկտրեն,
Եվ ռոբոտներ ունենք, որ ռազմական միջոցներում օգտվում են, որ մարդիկ այնտեղ չվիրավորվեն։ Դա նույնպես ձեր ընկերության մշակումն է։ Մենք գործում ենք տարբեր ամերիկական ռազմական օրգանիզացիաների հետ, որ օգտվում են մեր տեխնոլոգիային տարբեր ծրագրերի մեջ։ Մեկ հատ կարևոր բաների վրա, որ մենք աշխատում ենք, դա որ օգտվենք կամերան, մարդու արած մեկ հատ ամենակարևոր սենսորներից աչքն է, որտեղ մենք աչքով շատ գործեր ենք անում, բայց այդ օրինակի ես աչքովս կարող եմ իմանամ որտեղ եմ գնում, կարող եմ տեսնեմ, որ աստիճանից կարող անգնեմ, կարող եմ ձեզի ճանաչեմ եւ շատ տարբեր գործեր։ Հիմա մենք մի հատ մեր տեխնոլոգիաներից, որ ստեղծել ենք, կարող եմ ձեզի ցույց տամ այս համբյուտերի վրա։ Օրինակի համար այս գիրքը, այս համբյուտերը սովորել է։ Spot Goes to School by Eric Hill. Եվ այս գիրքը, որ ցույց եմ տալի, ինքը ճանաչում է այս edge-ը եւ Այսինքն կարդաց ես գրածը նոր։ Էսի ճանաչում է լրիվ edge-ը եւ այս տարբեր edge-երը սովորացրել եմ իրան եւ ինչպես եմ սովորացում նկարը վեստում եմ եւ իրան ասում եմ այս edge-ը օրինակավոր ինչ է։ Մարդու աչքը կարողանում է հասկանալ օրինակավոր ես ձեռս տնեմ ստա վրա եւ edge-ի կեսը որ կաղնվածրել եմ դուք դեռ իմանում եք որ այս նույն edge-ն է։ Համբյուտերի համար դա շատ դժվար մի բան է որովհետեւ ձեռը տեսնում հետեւը տարբեր բաներ է տեսնում բայց էսի օրինակի համար տեսեք ես ձերս որ դու եմ առաջին նորից կարողանում եմ հասկանալ ինչ է։ Հիմա մյուս աստիճանը տեխնոլոգիի է որ իրան սովորացնենք որ կարողանա generalize անի, այսինքն սովորի որ այս Coca-Cola-ն եւ այն խմիչք եւ այն խմիչքը ամենը խմիչք են։ Կարելի սովորեցնել որպեսզի ինքը իմ փոխարեն գիրք կարդա կամ թերթ կարդա։ Ձեր փոխարեն չէ, բայց օրինակի համար այսօր Ամերիկայում դրամը տարբեր դրամները ամենը նույն չափի է։ Օրինակի համար ես մեկ հատ կույր մարդու հետ արևտուր անեմ, իրան $20 տամ կամ $5 տամ, ինքը չի կարողանա իմանալ որ որն է ճիշտ է, չէ։ Product որ հիմա սարքել ենք, այս է կույր մարդկանց համար, որ կարողանան օգտվել։ Հիմա ես $5 կպահեմ $5 bill. ինքը կարտասենե որ $5 է կամ էսի $20 օրինակի համար $20 bill. Հայկական դրամ կճանաչի։ Անպայման, եթե իրան սովորացնենք, պիտի նկարները վեցնենք տարբեր հայկական դրամներին եւ իրան սովորացնենք, որ էսի 10 դրամ է, 20 դրամ է եւ 100 դրամ։ Գույր մարդկանց համար սա փրկություն է երևի։ Ամերիկայի կառավարությունը ուզած որ մենք էս իրանց համար սարքենք։ Սա պատվերով է, կառավարության պատվերով։ Այո։ Եվ զանգվածային արտադրություն կա արդեն։ Այո, Ամերիկայում այո կա։ Քանի օրինակ է վաճառվել կամ արտադրվել արդեն։ Հիմա կարծում եմ մոտավորապես 30,000 հատ։ Համակարգչային տեսողություն տալով ամենատարբեր կենցաղային սարքերին Բիրջանյանը դրանց արհեստական ինտելեկտ է շնորհում։ Evolution Robotics-ի մասնագետների ստեղծած North Star տեխնոլոգիան հնարավորություն է տալիս կողմնորոշվել ցանկացած միջավայրում, լինի դա ցամաք, օվկիանոս թե տիեզերք։ Դրա շնորհիվ ռոբոտները վստահորեն գործում են անծանոթ վայրերում եւ բարդ հանձնարարություններ են կատարում շրջապատող առարկաների հետ հարաբերվելով։ Իսկ SLAM կոչվող համակարգը, որը նույնպես Evolution Robotics-ն է ստեղծել, թույլ է տալիս ռոբոտին տեսախցիկի օգնությամբ արձանագրել վիզուալ չափանիշները եւ օգտագործել այդ տեղեկությունները տարածքի քարտեզը ինքնուրույն գծելու համար։ Այս տեխնոլոգիան կիրառվում է ռազմաարդյունաբերական ոլորտում, պահանջված է արտակարգ իրավիճակների վերացման հարցերով զբաղվող հաստատությունների կողմից։ Այնուհանդերձ ընկերության գործունեության գլխավոր շեշտադրումը մարդուն շրջապատող կենցաղային սարքավորումները համակարգչային ուղեղով զինելու վրա է դրվում։ Հիմա տարբեր պրոյեկտների վրա ենք աշխատում, մինչև որ ցույց տվամ, կարող եմ մտածեք, ասեք, այսքան գիտություն դրերեք ինչու essence բանի համար որ գետին մաքրի, դա շատ սովորական մի գործ է։ Եվ ճիշտ է, բայց իմ նպատակն էլ է որ կարողանամ ռոբոտները օգնեն ծերերին իրանք կարողանան իրանց տունում տարբեր գործեր անեն։ Օրինակի համար ռոբոտը կարողանա շորերը վեսնի տանի լվանա բերի, կարողանա կերակուր բերի տանի, կամ ռոբոտը կարողանա իմանա որ այս ծեր մայրը կամ հայրը կես ժամը չի շարժվի, ինչ պատճառ կենի եւ շուտ լուր տա հիվանդանոցի, որ մեկին ուղարկեն կա հասնի տան։ Այդ արդեն մշակված տեխնոլոգիա կա ձեզ մոտ։ Մշակվել է, բայց research-ի մեջ է։ Այսինքն դեռ պատրաստ չի դեռ որ կարողանանք mass market-ի մեջ տնենք։
այս փոքր քայլերը, բայց հիմքն է դրվում հիմա ապագայի համար ռոբոտիկսի։ Շատերը ասում են ռոբոտիկսը հիմա նույնն է, որ կոմպյուտերն էր 1970-ների թվին։ Իմ մոբայլ տելեֆոնը ավելի շատ կոմպյուտերի ուժ ունի, քան իմ առաջի կոմպյուտերը։ Կարող է 1000 անգամ ավելի շատ ուժ ունի եւ շատ ավելի փոքր բան է։ Եվ ռոբոտիկսն հիմա նոր սկսեր է եւ մյուս 10, 20, 30 տարվա ընթացքում շատ բաներ կտեսնենք, որ ռոբոտիկս կարող է օգնել մեզի։ Պաուլո, այդ ամենը դուք ինքնուրույն եք ստեղծել, նկատի ունեմ գաղափարը, թե դա ինժեներների թիմ կա։ Չէ, իհարկե էսի թիմ է եւ մեկ հոգի չի կարող այս ամեն գործը անի։ Մենք շատ ուժեղ գիտնականներ եւ ինժեներներ ունենք աշխարհի ամեն ծայրից։ Հայ գիտական ունենք, ռուս գիտական ունենք, գերմանացի ունենք, չինացի ունենք, հայեր կան։ Այո, հենց այս մեր ընկերության մեջ մոտ 5 հոգի հայ կան։ Եվ մեկ հատ իմ երկրորդ նպատակներից է, որ հայերին ավելի շատ քաշեմ այս ձևի գործերի, գիտական գործերի մեջ։ Իսկ կա ռոբոտաշինության ոլորտում հայ մասնագետներ, բացի ձեզնից ձեր գործընկերներից։ Իհարկե, կան։ Մենք հայերս շատ փոքր ազգ ենք, շատ չենք, բայց այդ ամենով հենց Ամերիկայում կամ ուրիշ երկրներում ես ամեն անգամ համաշխարհային կոնֆերանսներ, որ այդում եմ գնում եմ պայանում, 2-3 հատ ուրիշ հայ կա միշտ։ Դե հայի միտքն է այս ամբողջը ստեղծել եւ այդ հայի մտքի շնորհիվ են ձևավորելու օտարները կարծիք մեր հայերիս մասին։ Եվ շնորհակալ եմ, որ ձեր ստեղծած գաղափարի շնորհիվ մեր մասին դրական կարծիք են ունենալու օտարները։ Շատ շնորհակալ, ուրախությամբ։ 3W.AD Kids Food Today Գերմանական A&D Food ընկերությունը ներկայացնում է հայկական բնաշխարհի բերքնուբարիքը Եվրոպայում մեծածախ եւ մանրածախ գներով 3W.AD Kids Food Today